Որակը չեն գործի։ Բայց այն ինչ որ ես տեսելեմ, այն action-ը ինչ այս պահի դրությամբ քեզ մոտ կոմպում արդեն հավաքված է, ասեմ, ուղղակի բառեր չի, որ ասում եմ, ազնվորեն եմ ասում, ես շատ բան եմ տեսել, շատ բաների մասին սուս եմ մնում ու շատ բաների մասին չեմ էլ ուզում խոսել, որտև չես հանդիպում այն մարդկային տեսակին, ում հետ կարող ես կիսվել։ Հիմա այդ նորից անդրադարձ կատարելով քո մարդկային տեսակին, ես հանգիստ կարող եմ այդ մասին ասել, որ այդ չի միանգամից ես վատն եմ, ես չգիտեմ ինչ եմ, ես պրոֆի չեմ, ես ես չեմ, ես ինչ եմ, չէ, այդպես բան չկա։ Բոլորն էլ մանրից սովորում են, բոլորն էլ մանրից դառնում են, եթե կա ցանկություն, դառնում են այն, ինչ ուզում են։ Ու այն վիճակը, այն ինչ որ այսօր կոմպի մեջ ես նայել եմ, դա լուրջ action է, լուրջ հայտ է, լուրջ եմ ասում, լուրջ հայտ է, լուրջ կինոյի հայտ է, որ դու առանց ամաչելու կարող ես իրան ցուցադրել։ Բացարձակ դրա հետ ոչ մի կապ չունի։ Քո մտածածը, քո տեսանկյունը օպերատորի հետ միասին, թե ոնց եք նայել, որ անկյունից եք դիտել այդ ֆիլմը, ու ամենակարևորը էլի մի բան, որ համագործակցությունը իմ ու քո կոնկրետ չի եղել, ուղղակի համագործակցություն, մենք լսել ենք իրար, մենք հասկացել ենք իրար, մենք փորձել ենք կադրից դուրս էլի մի բան կադր անել, նավսյակի, հա, կոպիտ, որ ասում են, հիմա որ կադր արեցինք, հա, թող լինի, թող լինի, մոնտաժի ժամանակ մի գուցե պետ գա, պետ չի գա, ոչինչ, ոնց որ ասում դերասաններ, ինքը իրա ռեժիսորն է, պետք է ճանտեսել, ապայման, բայց քանի որ դու այդ ամբողջի ռեժիսորն ես, որտեղ իրան միակատար մենակ մեկ սցենարիստ չշեղվեցին, դրա համար եթե շեղվում ենք, ասեմ, չէ, էսի շեղվում ենք, չեմ կարա սենց անեմ, բայց երբ որ հետաքրքիր մի կա, որ իմից լավ, նա ինչի՞ չօգտագործի։ Բրավո։ Այս կար ռուսների մոտ դա մինչև այսօր կա, ռեժիսորը աստված է, ռեժիսորը թագավոր է, ռեժիսորը ինչ ասում է, պետք է անես, պետք է հասկանաս իր խնդիրը, հիմա ես նրա մասին եմ խոսում, ստեղծագործական պահի, իր խնդիրը պետք է հասկանաս ու կատարես, ինչքան լավ կատարես, այնքան քո պատիվն է, որտեղ դու ես էկրանում, որտեղ ճանաչում են ինձ, քեզ չեն ճանաչում, ճանաչում են ինձ, ուրեմն ես պիտի անեմ շատ ավելի լավ այդ ամեն ինչը, որ ամոթով չմնա։ Ես համարել եմ բոլոր դերասաններին խոսք եմ տվել, ու ստեղծագործական խմբին էլ, որ ամենայն դեպս չեք փոշմանի, որ ես ֆիլմում մասնակցություն ունեցաք, էլի, չգիտեմ ինքը ինչքան լավ կլինի, ոնց կընդունվի, բայց գոնե դուք ձեր բաժինը չփոշմանեք, որ արա գնացինք, ես իմ խաթերեր գալի։ Ես հաստատ սիրուն կադրեր եմ տեսել քեզ մոտ, հաստատ սիրուն կադրեր եմ տեսել, հաստատ որակյալ կադրեր եմ տեսել, հաստատ չեմ դժգոհում, հաստատ ուրախ եմ, հաստատ ինձ լավ եմ զգում, պետք է նորմալ հասկանանք այս ամեն ինչը, ես երբեք Հոլիվուդում չեմ նկարվելու, ես դա գիտեմ, ես դա գիտակցում եմ, այնպես չի, որ ասում եմ երբեք միասա, երբեք չէ, սա այն դեպքն է, որ կարելի է հանգիստ ասել երբեք, ես հաստատ, բայց մեծ ցանկություն ունենալով հանդերձ, սա հեչ կապ չունի դրա հետ, ու այն ինչ այսօր արվում է այս մեր երկրում, այդ բազմազանության մեջ, դու հաստատ քո տեսակով ուրիշ ես, ու դա շատ կարևոր է, սերիալային բաները նկատի չունեմ, դրանք թողեք մի կողմ, դրանք առանձին պատմություն են, այն ինչ որ նկարվում է, պրոֆեսիոնալ, ոչ պրոֆեսիոնալ, շատ պրոֆեսիոնալ, շատ ճանապարհ անցած, նոր սկսած, սկսնակ, ընդհանրապես կարճամետրաժ, հեռախոսով նկարվող ֆիլմեր եւ այլն, այդ ամեն ինչի մեջ քոնը ուրույն ու բավականին լուրջ պլանկա անցած վիճակա ու որակ։